վերջի տվյալները հետևյալներն են, այսինքն ամփոփված 3 երեկոյան տվյալները, հաստատված նոր 50 դեպք, բուժված նոր 26 քաղաքացի, գումարային դեպքերի թիվը ստացվում է 1523, այս պահին ակտիվ բուժման մեջ գտնվող դեպքերի թիվը 840, բուժվածների ընդհանուր թիվը 659 և մահերի ընդհանուր թիվը 24, ընդհանուր պացիենտների վիճակը կարող եմ ասել, որ ունենք այս պահին ծայրահեղ ծանր 10 հոգի, թոքաբորբով մոտ 230 հոգի, արհեստական օդափոխության վրա 5 հոգի, նրանցից մեկն է, որ բավական երիտասարդ է, 27 տարեկան, սակայն ունի էլի քրոնիկ բնածին հիվանդություն ծանր, բժիշկները ամեն ինչ անում են, որ իրավիճակը կայունացնեն, կարծես թե հույսեր կան, որ կկարողանան կյանքը փրկել։ Մնացած մասով կարող եմ ասել, որ աճի տեմպը ըստ էության մոտավորապես նույնն է, պարոն վարչապետ, եթե համեմատում ենք նոր դեպքերի թիվը բաժանած ընդհանուր դեպքերի թվի վրա։ Մահճակալային ֆոնդի առումով դեռ ծանրաբեռնվածությունը այնպիսին չէ, որ հնարավորության կնխոսենք, օրինակ, այլ տարբերակի անցնելու, երբ որ թեթև դեպքերը տանը կմնան, այսինքն դեռ ժամանակ ունենք բոլորին հոսպիտալացնելու, իսկ շատ թեթև ձևերը հյուրանոցային պայմաններում պահելու համար, սակայն հաշվի առնելով նաև նոր տնտեսական գործունեության տեսակների թույլտվությունը աշխատանքի, պետքա նորից մեր զգորունցունը չկորցնենք և բոլորս, թե մեր ազգաբնակչությունը և թե մենք որպես պետական կառավարում բոլոր գործողությունները շարունակենք, այսինքն թուլանալու կամ այդ զգոնությունը կորցնելու առիթներ չունենք այս առումով։ Շատ լավ, պարոն Թորոսյանից աշխարհում ինչ է կատարվում։ Պարոն վարչապետ, տարբեր երկրներում տարբեր իրավիճակներ ունենք, որովհետև այնպես է ստացվել, որ տարբեր երկրներում տարբեր ժամանակ է սկսվել պրոցեսները, սակայն մեր հարևանների մասով կարող եմ ասել հետաքրքիր տվյալներ, հատկապես Իրանի մասով, երբ որ մենք ամեն օրյա տվյալները նայում ենք Իրանի Իսլամական Հանրապետության, կարծես թե այսպիսի իրավիճակ է, որ ամեն օր նոր դեպքերի թիվը ավելի քիչ է, քան նախկին օրը, նույնը վերաբերում է նաև մահերին, այսինքն մահացած քաղաքացիները կորոնավիրուսից ամեն օր ավելի քիչ են, հարաբերականորեն տոնկոսներ չեմ կարող հիմա ասել, քան նախորդ օրը, և այնտեղ էլ սահմանափակումների թուլացումներ են տեղի ունենում, և կարծես թե երկիրը վերադառնում է բնականոն, աստիճանաբար բնականոն հունին, սակայն այստեղ էլ կա մեծ դեբատ, թե ակադեմիական և թե պետությունների միջև, որովհետև խոսվում է երկրորդ ալիքի մասին, խոսվում է թուլացումներից արդեն զգուշանալու մասին, նույն Եվրոպայում մենք էլ բոլորս տեսնում ենք, որ գնում են աստիճանական թուլացումների, սակայն վստահ չեմ, որ այդ թուլացումները չեն բերելու նորից բռնկումների։ Ընդհանուր կարող եմ ասել, որ անորոշությունները էլի մնում են շատ, այսինքն գործողություն, ինչպիսի գործողություններ անեն երկրները, և հաճախ տենց օրական հիմքով որոշումներ են կայացվում, ինչպես շարժվել առաջ։